Իրանի հարցերով ԱՄՆ-ի հատուկ հանձնակատար Աբրամ Փեյլին այցելել է տարածաշրջան Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Ամփոփելով իր այցը, նա X-ի էջում գրել է, որ Երևանում բովանդակալից հանդիպումներ է ունեցել Հայաստանի արտգործնախարարության, ազգային անվտանգության խորհրդի, կենտրոնական բանկի և պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչների հետ։ Իրանի սահմանների անվտանգության, պատժամիջոցների կիրառման և Հայաստանի տնտեսական և արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի հարցերով։ ԱՄՆ պաշտոնյան Բաքվում հանդիպումներ է ունեցել Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի, փոխարտգործնախարար Սամի Շարիֆովի, Իրանում Ադրբեջանի դեսպանի և բանկային ոլորտի ներկայացուցիչների հետ քննարկել Իրանի պատժամիջոցների կիրառման և տարածաշրջանին վերաբերող հարցեր։ Փեյլին X-ի իր էջում տեղեկացրել է, որ Թբիլիսիում էլ հանդիպել է արտաքին գործերի փոխնախարարի, Վրաստանի ազգային բանկի ղեկավարի և մասնավոր հատվածի հետ։ Թեհրանը պահանջել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապ նիստ հրավիրել հետաքննելու Սիրիայում Իրանի հյուպատոսության վրա Իսրայելի հարձակումը և Իսրայելի կողմից միջազգային նորմերի ու իրավունքի սկզբունքների ակնհայտ խախտումը։ Անվտանգության խորհրդին ուղղված նամակում ՄԱԿ-ում Իրանի դեսպանը նշել է, որ նման սարսափելի հանցագործությունները կարող են սրել լարվածությունը տարածաշրջանում և ավելի լայնածավալ հակամարտությունների սկիզբ դառնալ։ Իրանը անվտանգության խորհրդին խնդրել է դադարեցնել հանցագործությունը, ահաբեկչությունը և դատապարտել Իսրայելի գործողությունը խստագույն ձևով։ Դատապարտելով Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա Իսրայելի հարձակումը, Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին էլ հայտարարել է, որ Իսրայելը ձախողումներից ու անհաջողություններից հետո ահաբեկչության է դիմում փրկվելու համար։ Նա շեշտել է, որ հարձակումն անպատասխան չի մնալու։ Իսրայելի կողմից օթային հարձակման հետևանքով Գազայի հատվածում զոհվել է Պարենային օգնություն ցուցաբերող World Center Kitchen միջազգային կազմակերպության 7 աշխատակից։ Նրանք Ավստրալիայի, Բրիտանիայի, Լեհաստանի քաղաքացիներ են։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեյվիդ Քեմերոնն X-ի իր էջում գրել է, որ Գազայում տեղի ունեցած ավիահարվածի մասին լուրը խորապես անհանգստացնող է։ Մենք աշխատում ենք այստեղ եկատվությունը ճշտելու ուղղությամբ և լիարժեք աջակցություն կտրամադրենք նրանց ընտանիքներին, գրել է նախարարը, Իսրայելին կոչ անելով անհապաղ հետաքննել և ամբողջ ական թափանցիկ բացատրություն տալ կատարվածի վերաբերյալ։ Ցահալի խոսնակ Դանիել Հագարին հայտարարել է, որ անկախ պրոֆեսիոնալ փորձագիտական մարմինը կհետաքննի Գազայում միջազգային կազմակերպության աշխատակիցների մահվան դեպքը։ Նա նշել է, որ խոսել է կազմակերպության հիմնադրի հետ և ցավակցություն հայտնել։ Ուկրաինան անօթաչու թռչող սարքերով առաջին անգամ հարվածել է Թաթարստանին։ Հանրապետության ղեկավարի մամուլի ծառայությունից հայտնել են, որ ԱԹՍ-ներն ընկել են Ելաբուգայում և Նիժնեկամսկում։ Նշվում է, որ ԱԹՍ-ներից մեկը հարվածել է Ալաբուգա հատուկ տնտեսական գոտու տարածքում գտնվող գործարանին, երկուսը Ելաբուգայի ուսանողական հանրակացարանին։ Իշխանության տվյալով ձեռնարկությունների տեխնոլոգիական գործընթացը չի խաթարվել, սակայն հանրակացարանին հասցված հարվածի հետևանքով կան տուժածներ։ Վնասվածքներ է ստացել 12 քաղաքացի, որից 2-ն անչափահաս։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Բելարուսը պատրաստվում է պատերազմի, սակայն Մինսկը չի ցանկանում կռվել։ Եթե խաղաղություն եք ուզում, պատրաստվեք պատերազմի, նշել է Լուկաշենկոն։ Նրա խոսքով երկրում անցկացվում է համապատասխան ստորաբաժանումների անհրաժեշտ ուսուցում, զորքերին մատակարարվում է տարբեր տեսակի զենք ու տեխնիկա։ Բելարուսի նախագահը նշել է, որ Մինսկը ոչ մեկին չի սպառնում և ուրիշի հողը չի ուզում։ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ ասիսին սահմանադրական երդում է տվել խորհրդարանի անդամների առջև։ Նա երրորդ անգամ պաշտոնապես տանձնել է պետության ղեկավարի պաշտոնը։ Արարողությունը տեղի է ունեցել Եգիպտոսի նոր վարչական մայրաքաղաքում։ Դեկտեմբերի 18-ին Եգիպտոսի ընտրական հանձնաժողովը հայտարարել էր, որ դեկտեմբերի 10-ից 12-ը տեղի ունեցած նախագահական ընտրություններում հաղթանակ է տարել ասիսին հավաքելով ընտրողների ձայների գրեթե 90%-ը։ Եգիպտոսի նախագահի պաշտոնավարման ժամկետը 6 տարի է։ Մերի Ներսիսյան, Լուրեր։